անգամ, որը մշակել է սահմանական դատարանի մասին օրենքը, և ինքնիտերիտները այս ոլորտից ոչ միայն պայմանավորված են այս պահին նախարար լինելով, այլ նաև իմ որպես փորձագետ այս աշխատանքներին մասնակցելով։ Կապվում եմ տարածքի և փորձեմ դրանից հետո մեկնաբանել։ Սահմանության հարկ երկրորդ հոդվածի երրորդ մասի համապատասխան։ Եթե սահմանադրական դատարանը գտնում է, որ վիճակով նորմատիվ իրավական ակտի կամ նրա որևէ դրույթի սահմանադրական դատարանի որոշման հրապարակման պահին սահմանության հակասող և անհավեր ճանաչումը անխուսափելիորեն առաջացնեն իսկ ծանր հետևանքներ հանրության և պետության համար, որոնք խաթարեն այդ պահին տվյալ նորմով նորմատիվ ակտի վերացման հաստատվելիք իրավական անվտանգությունը, ապա սահմանադրական դատարանը կարող է տվյալ ակտը ճանաչել սահմանադրության նախակասով իր որոշման մեջ հետաձգել այդ ակտի իրավական ուժը կորցնելը, շարունակությունը, վերջի պարբերությունը, այդ դեպքում միջև ակտի իրավանական ուժը կորցնելը, ակտը համարվում է սահմանադրությանը համապատասխան, որ պետք ենում է։ Այդ դեպքում միջև ակտի իրավանական ուժը կորցնելը, ակտը համարվում է սահմանադրությանը համապատասխան։ Սա է, այսինքն, սա, չգիտեմ, մի գուցե դասախոսության կվերացվի, բայց կորցեն շատ կարճ ճանապարհ։ Սահմանադրական իրավունքի տեսության մեջ կոչվում է հակասահմանադրականության համբուժում ավելի մեծ վտանգից խուսափելու համար։ Փորձեմ ավելի պարզ մեկ օրինակի վրա վերլուծել ավելի մաչել։ Պատկերացրեք, որ սահմանվում է, որ Կարմիր լույսը, երբ որ պահվում է 15 վայրկյանից ավել, դա հակասահմանադրական է, դա համարագրված է օրենքում։ Բայց եթե այդ պահին մենք ասում ենք հակասահմանադրական է, դա դուրս է գալիս, մենք ունենում ենք մյուս խնդիր, կամ ավելի վատ խնդիր ենք ունենում, որ պարզապես դրանք կարգավորված չեն, կարող են առաջանալ վթարներ, ծանր հետևանքներով եւ այլ։ Այս դեպքում ասում եմ, որ ես համոզվում եմ, որ նա 15 վայրկյան լինի այս պահին, որտեղ եթե ընդհանրապես կրոնակարգումներ չեղա, ինձ շատ ավելի վատ վիճակում կհայտնի։ Ստին պիտի պերտնեմ բոլորի համար, որ այս նորմները, ասինքն օրենքը ամբողջության բոլոր դրույթներով, այդ դրույթներով նաև, որոնք սահմանական դատարանի կողմից ճանաչվել են հակասահմանադրական, դրանք պահպանում են իրենց իրավական ուժը, առավելագույնը մինչև 25 թվականի սեպտեմբերի 30-ը, որտեղ եթե մինչև այդ օրենսդիրը փոփոխություններ կատարեց, ցանկանալով կվերաբերվեն հենց այդ դրույթ